Սուրբեջ միածնի մայր տաճարի վերաոծումից եւ վերաբացումից հետո անցյալ շաբաթ կայացավ առաջին եպիսկոպոսական ձեռնադրությունն ու օծումը։ Նոյեմբերի 2-ին ձեռնադրության նախորեին Սուրբեջ միածնի մայր տաճարում ապագա եպիսկոպոսների ընտրության եւ ուխտադրության կարգ կատարվեց։ Իչման Սուրբ Սեղանի առջև Արեն, Գրիգոր, Նարեկ, Մակար, Պարթև, Խորեն հայր սուրբերը ուխտեցին հավատարիմ լինել Սուրբեջ միածնին, հնազանդվել ու հպատակվել Մայրաթորի իշխանությանը։ Տերունական աղոթքից հետո ձեռնադրվողները ծնկեցին իչման Սուրբ Սեղանի առջև, այնուհետև հերթով ընթերցեցին ուխտագիրը, որ կապում են Մայրաթորի, եկեղեցու և Աստծո հետ։ Արարողությանը ներկայ էին Պոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը, Սուրբեջ միածնի արարողակարգի բաժնի տնօրեն Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանը, ձեռնադրության խարտավիլակ, Միացյալ Նահանգների հայոց արևելյան թեմի առաջնորդ Մեսրոպ եպիսկոպոս Պարսամյանը, Մայրաթորի միաբաններ, թեկնածուները ընթերցեցին և ստորագրեցին ուխտագիրը։ Ձեռնադրության օրը նոյեմբերի 3-ի առավոտյան Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը եկեղեցական թափորով առաջնորդվեց մայր տաճար մատուցելու Սուրբ Պատարագ և կատարելու եպիսկոպոսական ձեռնադրություն։ Հայրապետական ամփովանին կրում էին եկեղեցու 4 բարերարներ, ամփովանու տակ նորին սրբությանն ուղեկցում էին առընթերականները, Պոլսի հայոց պատրիարքը և Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանը։ Հայրապետի շքախմբում էին եպիսկոպոսության աստիճանի ներկայացված հոգևորականները, Արգենտինայի և Չիլիի հայոց թեմի առաջնորդ Արեն Վարդապետ Շահենյանը, Ֆրանսիայի հայոց թեմի առաջնորդ Գրիգոր Վարդապետ Խաչատրյանը, Արտիկի թեմի առաջնորդ Նարեկ Վարդապետ Ավաքյանը, Սյունյաց թեմի առաջնորդ Մակար Վարդապետ Հակոբյանը, Գեղարքունյաց թեմի առաջնորդ Պարթև Վարդապետ Բարսեղյանը և Հունաստանի հայոց թեմի առաջնորդ Խորեն Վարդապետ Արաքելյանը։ Սրբազան արարողությունների առիթով Սուրբ Էջմիածին էին ժամանել հայ եկեղեցու թեմակալ առաջնորդներ, Գերագույն հոգևոր խորհրդի անդամներ, Մայրաթորի բարերարներ, քույր եկեղեցիների ներկայացուցիչներ, Հայաստանում հավատարմագրված դիվանագիտական առաքելությունների ղեկավարներ, հասարակական գործիչներ, ուխտավորներ Հայաստանից, Արգենտինայի, Ֆրանսիայի և Հունաստանի հայոց թեմերից։ Մինչ սրբազան խորհուրդը մայր տաճարի Սուրբ Ստեփանոս նախասարկավակի խորանին կատարվեց ընծայացուների հավատքի ուղղափառության քննություն, խարտավիլակ հոգևորականի միջնորդությամբ վարդապետների արժանավորության մասին ամենայն հայոց կաթողիկոսի առջև վկայեցին հայ եկեղեցու ներկայացուցիչներ Հայաստանից, Ֆրանսիայից, Հունաստանից, Արգենտինայից, դպիրներ, կիսասարկավակներ, սարկավակներ, քահանաներ, եպիսկոպոսներ, ինչպես նաև հավատավոր ժողովուրդը ներկայացնող աշխարականներ։ Այնուհետև ձեռնադրվողները ծնկաչոք մոտեցան նորին սրբությանը, խոնարհաբար ունկնդրեցին վեհապար հայրապետի պատգամները, հորդորները և մաղթանքները ծառայության վերաբերյալ։ Հայոց հովվապետը աղոթքով և օրհնությամբ նորընծաներին շնորհեց եպիսկոպոսական կոչման 7 աստիճանները։ Պատգամեց ու հանձնարարեց խնամել Քրիստոսի հոտը, հավատարիմ մնալով եկեղեցու հայրերի և սրբերի ավանդներին։ Այստեղ 6 եպիսկոպոսացուներին հանձնվեց եպիսկոպոսական հանդերձի մաս հանդիսացող Եմիփորոնը։ Այնուհետև հայրապետական պատարագ մատուցվեց մայր տաճարի ավագ խորանին։ Պատարագի ընթացքում վեհապար հայրապետն աղոթեց ձեռնադրյալների համար, Սուրբ Հոգուց խնդրելով շնորներ, որպեսզի նրանք ճշմարիտ հովիվներ լինեն, առաջնորդելու կույրերին, լուսավորելու խավարը, խրատելու անձգամներին։ Նորընծաները դեմքով դեպի հավատացյալ բազմությունը հերթական անգամ ծնրադիր ուխտեցին իրենց անձերը ընծայաբերել առաքելական Սուրբ Եկեղեցու սպասավորությանը։ Գուգարած թեմի առաջնորդ Հովնան եպիսկոպոս Հակոբյանը հանդիսավոր թափորով Սուրբ Խորան բարձրացրեց Սրբալույս Մյուրոնը, որով նորին սրբությունը եպիսկոպոսության կոչելով Արեն, Գրիգոր, Նարեկ, Մակար, Պարթև և Խորեն Վարդապետներին օծեց նրանց ճակատներն ու աջ ձեռքի բթամատները։ Տեր Արեն, Տեր Գրիգոր, Տեր Նարեկ, Տեր Մակար, Տեր Պարթև, Տեր Խորեն։ Արարողության ավարտին նորաոց եպիսկոպոսներին հանձնվեցին նաև եպիսկոպոսական իշխանության խորհրդանիշները՝ թագ, եպիսկոպոսական գավազան և մատանի։
Ձեռնադրությունը եկեղեցու 7 խորհուրդներից մեկն է։ Ձեռնադրվելով եւ ոցվելով եկեղեցականը մարդկանց քարոզելու, առաջնորդելու, Սուրբ Հոգու շնորհները բաշխելու իշխանություն է ստանում։ Ձեռնադրության խորհուրդը սերում է առաքյալներից, որոնց Տերն ինքն ընտրեց եւ հատուկ շնորհներ պարգևեց։ Նրանք էլ կարգեցին առաջին սարկավագներին, երեցներին ու եպիսկոպոսներին։ Եպիսկոպոսներին էլ քահանաներ կարգելու իշխանություն տրվեց։ Ձեռնադրությամբ հաստատվեցին եկեղեցական նվիրապետության աստիճանները, որոնցից ամենաբարձրը եպիսկոպոսականն է։ Ավետարանական ընթերցումով եւ վեհապարի պահպանիչ աղոթքով ավարտվեց ձեռնադրության խորհուրդը։ Ամենայն հայոց կաթողիկոսն իր քարոզում խոսեց հայ եկեղեցու նորընծա եպիսկոպոսների հոգևոր արժանիքների եւ ծառայական ոգու մասին։ Նրանց իր հայրական պատգամը եւ խորհուրդները տվեց։ Ծանր է բերը եպիսկոպոսի, դժվարին է ու պատասխանատու նրա առաքելությունը։ Եպիսկոպոսի բարձր հանգամանքը ոչ թե փառքի դափնիներով զարդարուն կյանք է ենթադրում, այլ խոնար եւ ժուշկալ սպասավորություն, հաճախ նաեւ անձնազոհություն մեր տիրոջ նմանությամբ, ընդգծեց նորին սրբությունը։ Եպիսկոպոսը հայրը, ով կոչված է սիրով եւ ջանադրությամբ հոգատարելու իր հոգևոր զավակներին, ավետարանի անհոգնաբեկ քարոշչությամբ արթուն ու զորեղ պահելու նրանց հավատն ու աստվածսիրությունը, հարսխելու նրանց կամքը հոգևոր արժեքների վրա, նաև իհարկին հանդիմանելու, նախազգուշացնելու վտանգների մասին ու զերծ պահելու մեղսալի և կործանարար ընթացքներից։ Եպիսկոպոսը տեսուչ է, կոչված նախանձախնդրորեն հետևելու ուղափար հավատի անաղարտ պահպանությանը, մեր Սուրբ Եկեղեցու կանոնած և կարգած հարգմանը, իր շնորներն ու կարողությունները ծառայեցնելու տերունապատվեր հոգեպրճական առաքելությանը, հսկելու և կարգավորելու իր իշխանության ներքո գործող եկեղեցականների ծառայությունը, օծելու եկեղեցիներ, ձեռնադրելու հոգևոր նոր սպասավորներ։ Եպիսկոպոսը առաջնորդ է ու մանդրանիկ պարտականությունն է կենաց խոսքի ուսուցմամբ քրիստոսապատվեր շավիղներով առաջնորդել հավատացյալներին, նաև փորձություններով լեցուն այս աշխարհում խիզախաբար պայքարել իր հավատավոր հոտի իրավունքների համար։ Եպիսկոպոսը սպասավոր է, սիրելիներ, կոչված միշտ ականջալուր և խնամարկուն լինելու հավատացելոց հոգևոր կարիքներին ու պետքերին։ Հայոց հովապետը հաստատեց նաև, որ մեր պատմությունը հարուստ է բազում վկայություններով, թե ինչպես են եպիսկոպոսները հայոց հայրապետների գլխավորությամբ գործել ազգի հոգևոր խնամքի և փրկության, հայորդյաց սրտերում հավատքի, հայրենասիրության և ազգանվիրումի զորացման, հայրենիքի և մեր ժողովրդի ապահով կյանքի, առաջընթացի ու բարորության համար։ Անշուշտ պատմական փոթորկալի զարգացումները, աշխարհաքաղաքական ծանր իրողությունները հաճախ մեր ազգին կանգնեցրել են երբեմն անհաղթարելի և անդառնալի թվացող կորուստների և ծանր հիմնախնդիրների առջև, որոնցից անմասն չի եղել նաև հայոց եկեղեցին։ Այսօր ևս մեր ժողովուրդն ու երկիրը գտնվում են լրջագույն մարտահրավերների հանդիման, հայրենական անդաստանում արդարությունն ու ճշմարտասիրությունը զորացնելու, համազգային միաբանությունը հաստատում պահելու և անկախ պետականությունը անսասան պահպանելու անհրաժեշտության առջև։ Վեհապար հայրապետը մտահոգությամբ արձանագրեց, որ տիրող դժվարին իրադրությանը զուգընթաց տարատեսակ վնասակար գաղափարախոսությունների տարածմամբ հայ հասարակության մեջ փորձ է արվում նսեմացնել մեր Սուրբ Եկեղեցու պատմական առաքելության և քրիստոնեական արժեքների կարևորությունը, ընտանիքի ավանդական ընկալումը, խարխլել ազգային համերաշխության հիմքերը։ Նման տագնապալի պայմաններում հարկ է տիրոջ օգնականությամբ բազմապատկել հոգևորականների և եկեղեցական կառույցների ջանքերը, ի նպաստ վիրավոր մեր հայրենիքի և ժողովրդի առջև ծառացած խնդիրների արժանապատիվ հաղթահարման, ազգային ոգու զորացման և ինքնության անխաթար պահպանման։
Հոգևոր դասը ամենայն հայոց կաթողիկոսի գլխավորությամբ շնորհավորեց նորաուցներին, համբուրելով նրանց միրոնադրոշմ աճը։ Սուրբ պատարագի ավարտին նորաուց սրբազաններին եպիսկոպոս ձեռնադրվելու առիթով շնորհավորեց նաև հավատավոր ժողովուրդը։ Այսօր եպիսկոպոսական կոչման արժանանալու ուրեմն այս առիթը եւս մեկ անգամ մեզ կանչում է ծառայության պատասխանատվությունը ավելի մեծացնելով, իհարկե մեզ հրավիրում է ավելի ջանք ու երանգ դնել լինելու պահապանը, պաշտպանը մեր հավատավոր ժողովրդի հավատքի զորացմանը, նրանց առաջնորդելու դեպի խաղաղ նավահանգիստ, դեպի տիրոջը միանալու, տիրոջ հետ ամենօրյա խաղաղության մեջ ապրելու և անշուշտ նաև իրենց ինքնությունը պահելու, որտեվ այս դժվարին օրերին մենք մանավանդ ունենք եւս այդպիսի առաքելություն, որ պետք է ամեն ջանք գործենք մեր ազգային ինքնությունը, մեր քրիստոնեական ուրեմն ինքնությունը ավելի ամրապնդելու եւ զորացնելու։ Այս է, որ այսօր իբրև նոր մարտահրավեր ավելիով մեզ հրավիրում է այս ծառայության մեջ արիաբար շարունակելու ծառայելու Տիրոջ տան մեջ եւ առաջնորդելու մեր հավատավոր ժողովրդին։ Ուխտը, այո, ուխտը վերանորոգել ենք մեր Աստծու հետ, մեր Սուրբ Էջմիածնի հետ եւ կարծում եմ նոր լիսկերով, օրհնություններով լցված Սուրբ Էջմիածնից պետք է գնանք եւ մեր ժողովրդին այցելենք, մեր ժողովրդին փոխանցենք օրհնություն եւ ամբողջ ընթացքում իմ աղոթքս կընտրանքս է եղել մեր երկրին Աստված խաղաղություն պարգևի, բարի խաղաղություն եւ մեր բանակի, մեր ժողովրդին էլ հզորություն, հիվանդներին էլ առողջություն։ Վեհաշուկ է Հայոց Հայրապետից ստանալու եպիսկոպոսականոցում տիրախնամ մեր թեմից ներս շարունակելու մեր ծառայությունը առավել բարձր կոչումով, առավել բարձր պատասխանատվությամբ, որովհետև կարիքները իշտկապես ծով են մեր թեմում։ Արդեն ունենք 33 գործող եկեղեցիներ եւ 3 եկեղեցիալ սպասում են իրենց ոսմանը, եւ միշտ որ թեմերում ծառայում են վարդապետներ, առաջնորդական տեղապահներ, այսպիսի դժվարություն կա այդ եկեղեցիները ուծելու, ստիպված ենք լինում եպիսկոպոսներ հավիրելու։ Եվ հետ այսու բնականաբար շատ գեղեցիկ է եւ հավատացելուց համար էլ մխիթարական է, երբ որ առաջնորդն ինքն է իր ձեռամբ կատարում եկեղեցիների ուսման առողջությունը։ Հետևաբար այսօր ինձ համար բարձր պատասխանատվության կոչման մի օր է, որ հետ այսու ոչ թե անելու այն ինչ որ կարող եմ իմ ժողովրդի համար, այլ այն ինչ որ պարտավոր եմ, այն ինչ որ հրամայական է իմ ազգի, իմ ժողովրդի համար։ Եթե ասենք հուզված չենք, սուտ ասած կլինենք, եթե ասենք հուզված ենք, նորություն ասած չենք լինի, որովհետև յուրաքանչյուր կուսակրոնի համար եպիսկոպոսական աստիճանի հասնելը դա մեծագույն նպատակ է, որի համար տարիների տքնաճան աշխատանք է պետք։ Եթե ասենք այս ձեռնադրությունը կամ օծումը գնահատանք է, այո, գնահատանք է, բայց դրանից առավել եւ ավելի վեր պատասխանատվություն, որովհետեւ ինչպես Սուրբ Գիրքն է ասում, ում շատ է տրվում, նրանից շատ է պահանջվում։ Հետևաբար որքան որ այս պատիվը որպես պատիվ պիտի վայելենք, նույնքան եւ ավելի պիտի մեր պարտքը կատարենք, որովհետեւ պարտքն է, որ բերում է պատիվ։ Ուխտի նորոգություն է եւ պատասխանատվության ավելի մեծ զգացում, որովհետեւ երբ որ դառնում ես արդեն եպիսկոպոս, եկեղեցու իշխան, գիտես նաեւ որ պարտականություններդ, երբ որ ունեիր առաջ, տասնապատվում կամ հարյուրապատվում են, եւ դրա հետ նաեւ միաժամանակ պատասխանատվությունը, որովհետեւ այսուհետ չես կարող խուսանավել, ասելու որ հավասիկ, այս մեկ բանը չգիտեի, այս մեկ բանը չէի սովորել, եւ պիտի ժողովրդիդ հոտի տարաշնորցես դեպի խաղաղ, հանգիստ, նավահանգիստ, առանց կորուստի, առանց վարումների, որովհետեւ Քրիստոսին հաշվետվություն պիտի տանք որպես տեսուչ։ Մենք այսօր դանկնած ենք շատ դժվար ճանապարհներու վրա, ուր որ մեր արցախահայությունը
մեր ժողովուրդը կարիք ունի եւս մեկ անգամ զարթունքի, կարիք ունի եւս մեկ անգամ հավատքը ամրապնդելու, ազգային հոգին զորացնելու եւ հայաստանյաց առաքելական նավը հասնել իր խաղաղ նավահանգիստին։ Եվ հույսով եմ գուզեի պարկ եւ քողություն մատուցանել առասված, որ ինձ արժանի կդավ այս բաշտոնը բարգևելու, նորին Սուրբ Օձության դեր կարեկին ամենայն հայոց կաթողիկոսին ինձ արժանացնելու եւս իմ ծնողքիս եւ մասնավորապար մեր բոլոր ժողովուրդին։ Ժողովուրդն է եկեղեցին եւ ժողովուրդը մեզ վստահեց այս առաքելության եւ հույսով ենք մենք կարտարացնենք մեր առաքելությունը մեր ծառայություններով։ Ձեռնադրությանը հաջորդող շաբաթվա բոլոր օրերին Նորաուց եպիսկոպոսները մայր տաճարում կմատուցեն ուխտի պատարագներ։ Հերմինե Հակոբյան, Մերի Հովսեփյան, Սուրեն Տեր Գրիգորյան, Վրամ Խանամիրյան, Արթուր Մանուչարյան, Վարդգես Մանուկյան, եկեղեցական կյանք։ Նոյեմբերի 4-ին Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին նշեց Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսի ուղղման և գահակալության 25-րդ տարեդարձը։ Մայր տաճարում ուխտի Սուրբ Պատարագ մատուցեց նոյեմբերի 3-ին եպիսկոպոսական ձեռնադրության և ուղղման արժանացած Արգենտինայի և Չիլիի հայոց թեմի առաջնորդ Տեր Արեն եպիսկոպոս Շահենյանը։ Սրբազան արարողությանը ներկա էր Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը, Հայաստանի եւ արտերկրի թեմերում պաշտոնավարող եպիսկոպոսներ եւ թեմակալ առաջնորդներ, մայրաթորի միաբաններ, Գերագույն հոգեվոր խորհրդի անդամներ, բարերարներ, տարբեր վայրերից ժամանած ուխտավորներ։ Պատարագիչ Նիրքարոզում անդրադարձավ Հովանու ավետարանի 10-րդ գլխին, որ նորվա ավետարանական ընթերցվածն էր. Հովիվ քաջ, Զանձենյուր դնե իվերա ոչխարած։ Սիրելի բարեբաժ ժողովուրդ, 25 տարի առաջ բարեկուտացված հայոց ազգին ցույց տվավ իր սերը և իր հոգադարությունը։ Առաքելահաստատ մեր Սուրբ Եկեղեցին դալով բարի հոգադար և իմաստուն քաջ հովիվ, ով կարողացավ մեր ազգի համար դժվարի ու դակնաբալի փոթորագալից ժամանակներում անսասան պահել հայի ինքնության և ուրգության դաբան հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցին։ Քաջ հովիվ, որ իր առաքինացած իմաստուն և Սուրբ հայրերու ու հայրաբերներու բարեխոսական աղոթքով Աստված ընկալ և արժանի հաջորդը Սուրբ Տաթյոս և Սուրբ Բարտոլոմյոս առաքյալներու և երկրորդ լուսավորի Սուրբ Կիրիկոր, Սուրբ Կիրիկորի 25 տարի մեզ առաջնորդ և մեզ համար հոգևոր գյան տանող ազգնդիր հայրապետն է։ Սրբազան հայրը մասնավոր անդրադարձ կատարեց հայոց հայրապետի գահակալության տարիներին, նրա հոգևոր մշակութային կրթական և եկեղեցաշեն գործունեությանը, նրա հայրապետական առաջնորդությամբ և անխախտ կորովովը մեր եկեղեցին դիմագրավել և դիմակայում ժամանակի մարտահրավերները, արժևորում անցյալը, կերտում ներկան։ Առեն եպիսկոպոսը հրավիրեց ամենքին իրենց սրտագին աղոթքներն ու բարեմաղթանքները միախառնել համայն հայության աղոթքներին, հայցելով, որ Տերը քաջառողջ երկար տարիներ և արդյունաշատ գահակալություն պարգևի վեհապար հորն ու անսասան պահի մայրաթոր Սուրբ Էջմիածին իր նվիրապետական աթոռներով։ Ամենայն հայոց հայրապետի ուղղման և գահակալության 25-րդ տարեդարձի արթիվ պատարագից հետո կատարվեց հայրապետական մաղթանք։ Սրբազան արարողությունը հանդիսապետում էր Կոստանդնուպոլսի հայոց պատրիարք Տեր Սահակ արքեպիսկոպոս Մաշալյանը։ Պահպանիչ և հույս սավատացելոց Քրիստոս Աստված մեր, պահյա, պահպանյա և օրհնյա, զազգս հայոց, զեգեցիս Հայաստանյայց,
Զմայրաթոր Սուրբ Էջմիածին եւս միաբանությունս սորա։ Լաննա Չիչակյան, Վրամխան Ամիրյան, Եկեղեցական Կյանք։